Հայուհի կարի արտադրամասը նոյեմբերյան քաղաքում հիմնադրվել է դեռևս 2002 թվականին։ Այն իր գործունեությունը ծավալել սկսել է շատ փոքր աշխատակազմով և ձեռքի տակ ունենալով ընդամենը մի քանի կարի մեքենա։ Սակայն արտադրամասում աշխատող մասնագետների և ղեկավար Անուշ Ծատուրյանի կողմից գործադրված ջանքերի ու նրա պրպտում բնավորության շնորհիվ արտադրամասն աստիճանաբար ընդդայնեց իր գործունեությունը և իր թողարկած արտադրանքով այն այսօր հայտնի է ոչ միայն նոյեմբերյան քաղաքում և Տավուշի մարզում, այլ նաև հանրապետության սահմաններից դուրս։ Սկիզբը շատ դժվար էր, իհարկե, սկսել ենք 2-3 կարի մեքենաներով մեր արտադրությունը, բայց հետո շփվելով միջազգային կազմակերպությունների հետ, ինչու՞ չէ նաև վարկային կազմակերպությունների հետ, մեքենաները, որ հիմա դուք տեսաք մեր արտադրամասում, մեծամասամբ ձեռք ենք բերել մեր տքնաջան աշխատանքի շնորհիվ, վարկերով ձեռք ենք բերել ու փակել այդ վարկերը, բայց դրանք մեքենաներ են, որ ժամանակին համահունչ քայլելու համար անհրաժեշտ են, ճապոնական մեքենաներ անաններն են։ Ժամանակակից տեխնիկայով համալրելը դա իմ հիվանդությունն է։ Ես եթե մի որևէ նորամուծություն լինում է այսօր մեկ կարի մեքենաների խանութում, պարտադիր ուզում եմ, որ առաջինը ես ձեռք բերեմ։ Վերջերս էլի կարի մեքենաներով համալրել եմ, որոնք անհրաժեշտ են մեր արտադրությանը նոր թափ տալու համար։ Բացի Հայուհի կարի արտադրամասի ղեկավար լինելուց, Անուշ Ծատուրյանը հանդիսանում է նաև կորպորատիվ գործարար հասարակական կազմակերպության տնօրեն։ Կազմակերպությունը վերջերս է հիմնադրվել և ընդամենը 1 տարի է, ինչ իր գործունեությունն է ծավալում նոյեմբերյան քաղաքում։ Անուշ Ծատուրյանը, սակայն, ավելի շուտ հայտնի է ոչ թե որպես այս երկու կազմակերպությունների ղեկավար, այլ որպես գործարար և բարերարկին, իսկ իր բարեգործությունների համար որպես թիրախ նա ընտրում է հիմնականում սահմանամերձ համայնքները։ Սա մեր կամքով է, մենք պարտավորված որևէ մեկի առաջ ոչինչ չունենք, մեր խղճի թելադրանքով ենք անում։ Ես ինքս բազմիցս հոդվածներ տվել է իմ գործնեության մասին տարբեր տիպի թերթերում, բայց հիմնական դևիզը բարեգործությունը որպես բնավորություն սարքած, այդպես եմ առաջնորդվում։ Պարզապես շատ լավ եմ զգում, երբ որ կարողանում եմ փոքրի շատ է ինչ-որ մեկի, ինչ-որ չափով էականը բարեգործության նյութական ֆինանսական գումարի մեջ չի, այլ էականն այն է, որ եթե կարողանում ես ինչ-որ մեկի մատից մի փոքր փուշ անել, դու դրանով քեզ կարողանում ես երջանիկը զգալ և լիարժեք մարդը զգալ։ Հայուհի կարի արտադրամասում բազմաթիվ խայտաբղետ կտորներից ու գործվածքներից իրենց գործին գիտակ ու բանիմաց մասնագետների աշխատանքի շնորհիվ ստացվում են ամենատարբեր տեսակի ու ոճի հագուստներ, որոնք մեծ պահանջարկ ունեն ինչպես հայաստանյան, այնպես էլ արտասահմանյան սպառողի մոտ։ Մեր արտադրանքը իրացնելու խնդիր չունենք, որովհետև մեզ արդեն ճանաչում են ամենուր, դուրս ենք եկել նույնիսկ միջազգային արենա, այս պահին, որ դուք տեսաք մեր աղջիկները իրենց ձեռքի տակ ունեն Ամերիկայի պատվիրատուի հագուստներն են կարում, Պարի շորեր, այսպես ասած ազգագրական Պարի հագուստ, որը պիտի ուղարկենք Ստեփանակերտի Պարի դպրոց, այսինքն մենք ոչ տեղյակ ենք պատվիրատուից, ոչ տեղյակ ենք այն երեխեքից, ովքեր որ պիտի հագնեն մեր կարած հագուստը, պարզապես մենք այսպես մեր միջոց մենք գտնում ենք մեր պատվիրատունները, մեզ ավելի շուտ իրենք են գտնում մեզ և պայմանագրերով ենք աշխատում։ Դրան զուգահեռ տարածքում մեր մարզում ինչքան որ հնարավոր է կարողանում ենք ասենք արտադրանք, ինչի որ ասենք միայն պատվերներով ենք աշխատում, ունենք նաև արտադրանք մեր և դուրս է գալիս իհարկե շուկա։ Արտադրությանը զուգահեռ կարի արտադրամասում անց են կացվում նաև կարուձևի դասընթացներ, որոնց մասնակցողները ոչ միայն ձեռք են բերում կտորեղենի հետ աշխատելու հմտություններ ու սովորում նուրբ գործվածքներ ստանալու արվեստը, այլ նաև հետագայում հենց Հայուհի կարի արտադրամասում աշխատելու հնարավորություն են ստանում։ Անուշ Ծատուրյանն իր գործունեության ընթացքում բազմաթիվ բարեգործություններ է կատարել հատկապես մարզի սահմանամերձ համայնքներում և դա տեսնում ու գնահատում են ոչ միայն Տավուշի մարզի բնակիչները։ Ապրիլի 6-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունում տեղի ունեցած վարչապետին կից կանանց խորհրդի նիստի ընթացքում Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը պատվոգրեր հանձնեց իրեն ծավալած գործունեությամբ աչքի ընկած մի շարք կանանց։ Վարչապետի կողմից պատվոգրի արժանացավ նաև Անուշ Ծատուրյանը, ով հաղթող է ճանաչվել մարզի կին բարեգործ անվանակարգում։ Շատ անակնկալ էր, մեծ անակնկալ էր, շատ հուզված էի և այդ պատվոգիրը, որ ես ստացա պարոն վարչապետից, դա ինձ պարտավորեցնում է նաև, դա մեծ պարտավորություն է, պարտավորության առաջ է ինձ կանգնացնում, որ ես էլ ավելի ընդլայն եմ իմ գործնեության շրջանակները, էլ ավելի ինչքան հնարավոր է սահմանամերձ գյուղեր ընդգրկեմ այդ շրջանակներում։ Անկախ նրանից ես պատվոգիր կստանայի թե չէի ստանա, դա իմ էությունն է, ես պիտի դա պարտադիր անեմ։
Պատահական չէ, որ Անուշ Ծատուրյանը հաղթող է ճանաչվել մարզի կին բարեգործ անվանակարգում։ Նրա բարեգործական ակցիաներն ընդգրկում են ողջ Տավուշի մարզը և հատկապես Շամշադինի և Նոյեմբերյանի տարածաշրջանների սահմանամերձ գյուղերը։ Հայուհի կարի արտադրամասում կարված տարատեսակ հագուստներն Անուշ Ծատուրյանը բազմաթիվ անգամ նվիրաբերել է նաև մարզի սահմանամերձ համայնքների ամբուլատորիաներին, մանկապարտեզներին ու դպրոցներին։